Գիտե կերանք ինչի որ ասելիկի ճկնաժամի ինչիცა որտեւ իրանք ինչ հնարավոր է ասել ճիշտ սուտ ասել են իրանք նոր ասելիկ չեն կարողանում զևակերպել եւ խնդիրը առաջանում է այդտեղից այսօր եկել են ասում են վայ բա ադրբեջանից տեսեք ինչ հայտարարություններ անջում ադրբեջանի նախագահ ինչ հայտարարություններ անում ադրբեջանի նախագահ նորա հայտարարություններ անում Ադրբեջանի նախագահի հայտարարությունների վեկտորի եւ հովանդակության մեջ որևէ նորություն կա։ Այդ հայտարարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել։ Եղել են այդ հայտարարությունները։ Բայց ես ելի ուզում եմ իմ համոզմունքը ասել, որ նայ վ Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղացան օրակարքին հարվածելու եւ մեզ տարածաշրջանային խաղացան օրակարքից շեղելու նպատակ ունեն։ Հարգելի գործընկերներ, այո, ոչինչ չի, մենք իրար հետ որ խոսում ենք, ասում ենք մենք դժողքի փիչով ենք անցել։ Մեզ 5 պինդ նյարդեր են պետք։ Մեզ շատ պինդ նյարդեր են պետք։ Մենք չպետք է հույս ունենանք, որ մի օր ու մի ժամում վեց ամսում, 7 ամսում մեզ հաջողվելու է ստեղծել լիարժեք Կայուն միջավայր։ Դրա համար էլ կառավարության ծրագրում գրածա, որ առճանային խնդիրը Հայաստանի եւ Արցախի շուրջ առճանային խնդիրը իրավիճակը կայունացնելը։ Ինչա դա նշանակում։ Դա նշանակում է, է, է ահազանգ մարդաբավարների մասին։ Եվ այստեղ ամեն ինչին միջադեպերին որ որևէ բանին չհավասարակշռված որևէ ռեակցիա պարզապես անթույլատրելի է այո մենք ամուրնյ արդեր են պետ և մենք պետք է հստակ գնանք մեր առաջադրած խաղության օրակարքով որովհետև նաև սադրանքները արվում են հայաստանի ներսում այդ օրակարքի նկատմամբ դիմադրություն ձևավորելու եւ հայաստանին այլ սադրանքների մեջ ներքաշելու համար սա երեկի չին Շանագում թե մենք մեր զգոնությունը պետք է ցուլացնենք բայց մենք մեր ռազմավարական գծից պետք է չշեղվենք այո հայաստանի հանրապետության ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը պահպանելու պաշտպանելու բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելով Բայց մենք պետք է հստակ արձանագրենք, որ մենք առաջ են գնում խաղացան օրակարգով։ Այո, մենք հստակ պետք է արձանագրենք, որ մենք մեր զինված ուժերը բարեփոխում ենք ոչ թե տարածքներ նվաճելու, այլ ինչպես խաղացած ցանկացած պետություն իր ինքնիշքն տարածքը պաշտպանելու համար։ Մենք ագրեսիվ մտադրություններ չունենք, մեր տարածաշրջանի որևէ պետության հանդեպ եւ մենք սա հստակ պետք է արձանագրենք Ինձ որում ուզում եմ Ձեր ու աշհадրությանը հարավիրել հետեւյալ փաստը։ Ի սկզբանե փորձեր անում եւ սա մեթոբնաբանական շատ կարեւոր նրբություն է իրավիճակը խորության մեջ հասկանալու համար։ Եթե աշհадրություն դարձրեք, ի սկզբանե նաև այսօր ես դալիճում ներկա вороշ ուժերի միջոցով փորձեր արվում տպավորություն ստեղծել թե դեմարկացիա դելիմիտացիա հայաստանին պարտադրվող օրակարգ է դավաճանական օրակարգ երբ որ մենք հետեւողական հստակ ասցին որ մենք գնում ենք այդ օրակարգին եւ մենք ենք շահագրգռված այդ օրակարգով չեք նկատել որ այլևս Ինչու չեն հնչում հայտարարություններ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին։ Անթակարակը։ Փորձ արվում այդ օրակարտից դուրս բերել այդ հարցը։ Ես ուզում եմ այս ներքին կապերը մեր тикуնքում գործող փոկրիկ։ Իゃքես չեմ կարծում այդ ասողները հասկանում են իրենք ինչ են ասում։ Որովհետեւ ինչպես ժամանակին եկել ենք, որ մենք թղթի վրա գրենք տանկ իրան կարդան։ Իս մենք էլ էපිսի հետո ողբացած որ էստեղ տենց գործելակետ չկա, հիաստափվեցի գնացին։ Բայց ես ուզում եմ այս ներքին կապերը, այս տրանսպարանտությունները մենք շատ հստակ արձանագրենք, մենք չպետքա շեղվենք։ 0 մմ, որովհետև մեր վրա դրված է պատմական պատասխանատվություն։ Մեծ երկրի առաջ կանգնած մարտահարավերները այսօր ավելի են քան կարելի էս ամբյոնից ասել։ Եվ 2018 թվականից է այդպես եղել։ Այսօր եկել են, ասում են ասում են, են բանակցային գործընթացը ցախողել է։ ես չեմ խոกնելու։ Կներեք, ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամբ ես երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերժ Սարկսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից ասել է հետևյալը։ Բանակցային գործընթացը լավատեսություն չին էր շնչում, Ավելի հստակ կարելի ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեծ համար։ Այս մարտիկերեն ասում են՝, են դուք բանակցային գործընթաց եք ցախողը։ Դե եկեք պատասխան տվեք։ Թե այդ ո՞նց է Դեք, եք, դվեք, բանակցային գործընթացը տարել 19-ի տարի, որ հնարավորություն եք տվել Ադրբեջանի ጋር սեղանի շուրջ նստել։ Ձերը խփել սեղանին եւ անընդունելի եւ անիրատեսական անի պահանջ ձեվակերպել։ Բայց այն ինչի արդյունքա։ Պատասխան տվեք։ Այն մեկը կար շիշը պատիները խփում, սրանք շշի վրա ինչ-որ կենտրոնացած են, հա։ Բարի պատասխան տուր։ Էդ ո՞նց է բանակցություն տալը, որ Ադրբեջանը եկելան նստել, ասումա անընդունելի եւ անիրատեսական պահանջ է դնում։ Հաճորդ հայտարությունը որ արելա։ Պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան. Ինչևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մտածումները, թողնելու է ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Հիմա էլ են ասում են, բացի կանխել պատերազմը։ Այսինքն Իրանը ասում է, որ մենք պետք է գնանք Ադրբեջանի անընդունելի եւ անիրա տեսական պայմաններ ընդունենք։ Մի հատ էլ ասում են հայրենիքի 70%-ը։ Մի հատ էլ ասում են պատերազմին չի քանգնացրել։ Ադրբեջանը առաջին նորից ասել է պատերազմը կանգնելու դին ասել է հայ հայկական կողմը թող ASCII-ն ամսաթիվը, որ օրը դուրսա գալու մեր տարածքներից իրան ձևակերպումն է եւ մենք կհամաձայնվենք պատերազմը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այսแชมպիոնից ասելն եմ սեպտեմբերի 27-ին։ Բա ինչ չեն ասում, կանգնացրեք, այսինքն իրան ինչ են ասում, ասում են հայերենիքի 70%-ը տայիկ եւ կանգնեցնեք պատերազմը։ Իսկե իշամանա gever հայերենիքի իրենց ասած 70%-ը կօգտսված աղել կամ 70%-ը